ներկայումն է գիսել։ Հասկանալի է, որ ներկա պահին Հայաստանի ներքաղաքական կյանքի ամենանշանակալից իրադարձությունը Հայ ազգային կոնգրեսի եւ իշխանության միջև սկսված ֆորմալ երկխոսությունն է, անկախ դրա նկատմամբ տրվող տարբեր գնահատականներից։ Այս երկխոսությունից դեռևս ոչ իշխանությունը, ոչ էլ Հայ ազգային կոնգրեսը, ոչ էլ մեր ժողովուրդը ոչինչ չի շահել, բայց շահել է մեր երկիրը, մեր պետությունը միջազգային ասպարեզում անսահմանորեն բարձրացել է Հայաստանի հեղինակությունը որպես քաղաքակիրթ երկիր, քաղաքակիրթ պետություն։ Ինչ կուզեք ասեք այս երկխոսությամբ, նաև ուժեղացել են Հայաստանի դիրքերը Ղարաբաղյան հակամարտության կարգավորման գործում։ Մի բան, որ մենք այս իշխանություններին 3 տարի շարունակ ասում էինք եւ նրանք չէին հասկանում, եւ այդ պատճառով է, որ Ղարաբաղյան հակամարտության լուծումը հասել է այս անմխիթար վիճակին։ Ակնհայտ է նաեւ, որ ժողովրդի մեծամասնությունը կողմ է խնդիրների խաղաղ անցնցում կարգավորմանը, մանավանդ երբ դա տեղի է ունենում ոչ թե փակ դռների ետևում, այլ բաց թափանցիկ բանակցությունների միջոցով։ Եվս մի անհրաժեշտ դիտարկում, երկխոսությունը տեղի է ունենում Հայաստանի երկու գլխավոր քաղաքական ուժերի, կոալիցիոն իշխանության և Հայ ազգային կոնգրեսի միջև, որոնցից առաջինը, իշխանությունը, տիրապետում է երկրի ուժային, տնտեսական, ֆինանսական, վարչական և քարոշչական ռեսուրսներին, իսկ երկրորդը, այսինքն կոնգրեսը, վայելում է ժողովրդական լայն զանգվածների աջակցությունը։ Երկխոսությունը երկխոսություն, սակայն անտարակույս բոլորին հետաքրքրում է ոչ թե սոսկ ներկայացման փաստը, այլ բուն բովանդակությունը։ Մենք բացեի բաց ու բազմիցս հայտարարել ենք, որ երկխոսությունից ընդամենը մեկ արդյունք ենք սպասում, այն է արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրությունների անցկացում։ Այսինքն, իշխանության հետ ընթացող բանակցություններին մենք մասնակցում ենք երկրում կուտակված ծանրագույն խնդիրների լուծման կոնկրետ առաջարկով։ Եթե իշխանական պատվիրակությունն ունի այդ տիպի խնդիրներին, ինչպես օրինակ ժողովրդի սոցիալական վիճակի բարելավմանը, տնտեսության առողջացմանը, կոռուպցիայի վերացմանը, արտագաղթի կանխմանը, մարտի 1-ի սպանությունների բացահայտմանը, դատարանների անկախության ապահովմանը վերաբերող այլ լուծումներ, մենք պատրաստ ենք քննարկել դրանք։ Դժբախտաբար, մինչ օրս կայացած հանդիպումների ընթացքում այդ պատվիրակությունը մեզ որևէ այդպիսի լուծում չի ներկայացրել, ինչը նշանակում է, որ իշխանությունը վերոյշալ խնդիրներ լուծելու ոչ մտադրություն, ոչ էլ կարողություն ունի։ Հետևաբար, այլընտրանքի բացակայության պատճառով այդ խնդիրների լուծման միակ հնարավորությունը մնում է արտահերթ ընտրությունների միջոցով նոր իշխանության ձևավորումը։ Հայ ազգային կոնգրեսը վճռականորեն է տրամադրված օրինականության շրջանակներում անելու իրենից կախված ամեն ինչ աշնանը, ժողովրդի առավելագույն համախմբումը, մոբիլիզացիան ապահովելու և զանգվածների ճնշման տակ իշխանությանը արտահերթ ընտրություններ արտադրելու համար։ Եթե գործ
հասնի հերթական ընտրությունների։ Իսկ մինչ այդ մարտի 1-ի սպանությունները բացահայտված, իսկ դրանց պատասխանատուները բաժված չլինեն, ապա մենք ականատես ենք դառնալու հերթական կերծված ընտրությունների։ Որովհետև նախկինում կատարած հանցագործության համար չպատժված իշխանությունը որպես կանոն հաջորդ անգամ նույն կերպ կամ նույնիսկ ավելի լկտի ու դաժան է գործում։ Հիշեցնեմ, որ իշխանական պատվիրակության հետ սկսված բանակցություններում մենք բարձրացրել ենք ընդամենը օրակարգային 1 հարց՝ արտահերթ, նախագահական և խորհրդարանական ընտրությունների անցկացում, քանի դեռ ընտրացուցակները չեն համապատասխանեցվել ընտրողների իրական թվին, Հայաստանում երբևէ օրինական ընտրություններ չեն կարող տեղի ունենալ և լեգիտիմ իշխանություն չի կարող ձևավորվել։ Հարցերի հարցը ստայտեմ ընտրացուցակների մաքրումն է շուրջ 500,000 ավելորդ անուններից։ Եթե երկխոսության կամ բանակցությունների ներկա փուլում իշխանական պատվիրակությունը կարողանա լուծել թեկուզ այս 1 հարցը, կհամարենք, որ արդեն իսկ մեծ գործ է կատարվել օրինականության վերականգնման ուղղությամբ։ Վերջում ուզում եմ ձեզ հիշեցնել նախորդ հանրահավաքում արված իմ հետևյալ հայտարարությունը, որն այսօր էլ ուժի մեջ է։ Եթե առաջիկա 1-2 ամսում իշխանությունները վերջնականապես չկողմնորոշվեն արտահերթ ընտրություններ անցկացնելու հարցում, ապա ողջամիտ կոչված ժամկետը սեպտեմբերին սպառված կհամարվի և մեր օրակարգում կմնա ընդամենը 1 պահանջ, այն է Սերժ Սարգսյանի և իշխող կոալիցիայի անվերապահ հրաժարականը։ Հարկ եմ համարում շեշտել, որ սա ոչ թե վերջնագիր է, այլ ընդամենը բարեկամական զգուշացում։ Թեև իշխանության ներկայացուցիչները մերթ ընդ մերթ հոխորտում են, թե մեզ թույլ չեն տա իրենց հետ վերջնագրերով խոսել, բայց վերջնագրի ժամանակն էլ կարող է գալ, որովհետև տակախված է ոչ թե իշխանությունների կամքից, այլ նրանից, որ սահմանադրությամբ դա արգելված չէ։ Չկա այնտեղ այնպիսի դրույթ, որ ժողովուրդը կամ որևէ քաղաքական ուժ չի կարող իշխանության հետ վերջնագրող խոսել, իսկ ինչ որ արգելված չէ, դա թույլատրված է։ Մի բան ու մեր ձեզ հիասթափեցնեմ, ես չեմ սիրում թեժ աշուն, թեժ գարուն կամ նման այլ արտահայտությունները, բայց չեմ կասկածում, որ սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին Հայաստանի քաղաքական ճգնաժամի հաղթահարման հարցում լուրջ բեկում կամ վերջնական հստակեցում է տեղի ունենալու։